Եվ արդյոք այս իրավիճակը կարող է տանել հնարավոր պատերազմական գործողություններին։ Դժվարանում եմ ես ասել, թե այդպիսի կլինեն, թե չէ, որովհետև մենք վկա ենք այնպիսի իրավիճակի, երբ որ որոշումները կայացվում են օրվա խնդիրներից ելնելով։ Ես չեմ տեսնում գոնե մի երկու, երեք, չորս քայլ առաջ նայելու ցանկություն։ Դժվարանում եմ պատասխանել։ Ռուս մաղապահները մեղավորությունն են, բան նախատեսել։ Ես այդ հարցին պատասխանեցի։ Մենք ցանկությունը, որտեղ անընդհատ նետում են նրանց դաշտը քաղաքացիները։ Բայց այդ նույն կառավարիչները, որոնք իշխանություն են անվանում, կարող են մեզ ցույց տալ, որոնք են խաղաղապահների պարտականություններն ու պարտավորությունները։ Դուք որևէ տեղ տեսել եք այդ մասին ինչա գրած։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ինչ գրած է, իրենք կատարում են դա։ Եվ պետք չի սեփական խնդիրները բարձել ուրիշի վրա։ Այսինքն 4 տարի առաջ, 3 տարի առաջ մեղավորները նախկիններն էին, հիմա արդեն նախկիններին դժվար է մեղադրել, հիմա մեղադրում են խաղապաների, մեղադրում են ռուսների։ Այո, բոլորի ակնկալիքները ավելի շատ են Ռուսաստանից, բայց ցանկացած ակնկալիքը միշտ կողքից կարող են փչացնել, ինչպես փչացրեցին։ Ինչպես կարելի է ծաղրել քո դաշնակցի բարձրագույն պաշտոնյային, ինչպես։ Պարոն նախագահ, այս պահին ինչ հնարավորություններ եք տեսնում խնդրի լուծման։ Դիմակայել, պայքարել, ուրիշ հնարավորություն, ինչ հնարավորություն պետք է։ Պատերազմից հետո անցել է 2 տարի, չէին կարող մի քիչ վերականգնել այդ բանակը։ Ամեն ինչ հակառակն են անում։ Լավ, շատ լավ, թույլ տուեք, շնորհակալություն։ Շնորհակալություն։